Ունեն հայտարարել դա արդեն արժեքների փոփոխությունը իրացմիջ կատարվել։ Այսինքն որ արժեքները իրենք քաղաքագիտ բանից արժե համակարգից տեղափոխվել են ռազմբորկա եւ փողոցային պայքարի դաշտ։ Մարտի նշանակությունը մենաբրան բռնությունների մեջ, հա, նմանակ է ձեր։ Ոս անգերծս էլ չի եղատամ, որ այսինքն մեր իշխանությունը նմանակի քայլերով պատրաստ է պատվանավորի հետ խոսալ։ Ինչու՞ զինվորի դեպքը չէր։ Ինչո՞ւ է, բայց դա ցողոթանու կարաս բանալիջ ունենաս, կարաս վեճ ունենաս, բայց բրոնստերին մեր համար բրոնստերին չի հասնի, մի քիչ ուրիշ ձև ան ներկա։ Գողական են գնում պարոն Աթաբեկյան։ Երբ որ արդեն դա հասնում է քո տուն, հա, դա մի քիչ արդեն անթրոլյատրել է, իմ համար զարմանալի է, որ միջև այսօր ֆրակցիոն մակարդակով այդ պահվածքին գնահատական չի դրել։ Պարոն Աթաբեկյան, բացատրել դա ինչ է նշանակում։ Այդ պահվածքը ինչպես կարող ենք ձևակերպել։ Գողական բարքեր էին, քրեական ենթամշակույթին հարող բարքեր էին։ Ինչ էր, թե սա նոր Հայաստանին հատուկ ինչ-որ բան է նոր։ Ես ասում, որ դա ճնշելու փորձ էր, այ ձեր նշած որ բարքերն էր դրա մեջ պարունակում, որ գնահատական բան կա։ Բայց ձեր ֆրակցիայում կային նախկին կուլտուրայով առաջնորդներ, ու կարող է փորձ արել, բայց հաստատ չի։ Բայց կային իրենց օրինակ անցյալով ինչպես որ ապրել են մինչև պատգամավոր դառնալը, կային այդպիսի մարդիկ, որոնք որ ի վիճակի են գալ եւ հաշիվ պահանջել նման մակարդակով։ Նա եթե պատգամավոր չլինեն, իրենք օրինակ իրենց բակում կարող են նման տարբերակով հարց լուծել։ Ինչ եք կարծում։ Ես կարծում եմ, որ երկակ իրավ չեն կարող այդպես հարց լուծեն, ու համարյա պատգամավորը դա ժամանակ դիտելն ու չեն կարող հարց լուծել։ Նա անհաջող փորձ է, որը իրենց համար ձախողման բավարտվեց, բայց հանկարծ ցանկացած փորձից հետո պետք է գնահատական հնչեցվի ու փորձի սխալների ուղղումը, որը ինչու՞ էս քիչ է։ Դրան հետադարձ զրույց չի եղել դրա հետ կապված այդ ձեր տուն այցելությունից հետո, այսինքն։ Եղել է թեթևակի բացատրության, որ իմ կողմից չեն ողվել, ու ես սպասում եմ, որ դրան գնահատական հնչեցնեն, չեմ հնչեցնեն, ունես որ ինչու՞ հիմա բացել։ Ի դեպ հետաքրքիր է, որ նման բարքերը սովորաբար եթե այդ արժե համակարգով առաջնորդենք, հա, թե ինչպես են աշխատում են մամուլից եւ իրավապահ մարմինեի աչքից հեռու անել, բայց հիմա փաստորեն զուգահեռ մամուլում են տեղի ունենում նման այսպես ասած գողական ռազմբորկաները։ Որ գողական ռազմբորկա։ Դե ճակերտա, որ չգիտեմ, դա ինչքան վեր գողական, ինչքան վեր ձգտել դրան, բայց ամեն դեպքում նման հաշվի հարդարների փորձերը մամուլով է գնում ընդհանում։ Ես այդ դեպքը պարտադրական պարտադրին բնորոշ վարկածով այսքան որ դու նմանատիպ քննիք ես դեպքում պարտավորես դիմել իրավապահ մարմիններին, ես չեմ մտածել այն գործընկերներն ունեկել։ Ահա։ Ես դիմել պարտադրային բնորոշ վարկածից եմ ցուցաբերել, դա հայտնվել է մամուլում, հա։ Ահա։ Այն չէ, որ իրանք բացատրեն թե քեին եկել, ինքուց է խնդիրը կլուծվեր կհարցեր։ Այլ հարցության մեջ լուծվեր։